լուրջ եկել է։ Տենում եք, որ ասում եմ, չքակողը գյոթ ա։ Չէ, քակլան գյոթեր էլ կան, բայց քակլան գյոթերը իդի ավելի ահավոր են։ Դրանք չեն քակում, որ չսովածանան։ Այդ տեսակը շատ ագարկա տեսակ ա։ Օրինակ, այդ արմինկան ինչ քակիկ ունեմ դրա լավը, բուրդ չփխելու ճիպոտ էլ չի սկի։ Դա ցուցապայտ չի։ Էան որ դիզ որ քակի։ Ասում դրա երեխեն Վեկալովի ա, էդի գողցած երեխա ա։ Դա դրա վրա պուցու որ չկա, էդի երեխա ոնց կբերի կամ դրա ինչն են քունե։ Դաժե սպրիչով չեն կարա սերմ լցեն մեջը։ Ախ, արա, ելնեմ, արա, ելնեմ մի հատ։ Այսօր չեմ քաչե, բայց այսօր դժվար 8 կիլո ձգեմ։ Այսօր կարող եմ մի 4.5-5 կիլո քակեմ։ Ասենք որ իմանամ գյոթերը չեն բանանի էդ հրապարակեն, կարամ ցելավոնի մեջ քակեմ, կշռեմ մի հատ, իսկ կշերտի վրա ցույց տամ։ Բայց դե բոզի տղա են արա, իմ էլ քակս սարքեն համաշխարհային, իմ էլ քակս սարքեն բրենդ։ Կլիրը սարքել են, իմ էլ Մարկարյանը քակս բանանի գցի հեռախոսի մեջ իրա։ Ամեն անգամ տենա հոտ քաշի, լպստի հեռախոսի էկրանը։ Ստես արա, սուչի տելաս գյոթ։ Արա, այ կլիրս ծծե, սուչի տելաս գյոթ, էլը գրի։ Մի հատ ասո չէր ծծցրեք, ես ասոն էլ ծծցրեց արա։ Էն երեխուն արա դրեմ մենակ ունե, այդ քրեական լուրջ գործ ա։ Ասոն ասո չլինի մենակ ունե, որ իրա ձագին չպաշտպանի արա, հորը սարը վրա։ Ադի գրի արա, գրի միջազգային բան է, եվրո, մևրո, սա դատարաններով արա, դու գիտեք, այդ վիդեոն ապե, էդի արդեն ամեն ինչ ա։ Այդ Մարկարյանը քունեց ինքը իրա մամային։ Մեկ բռնաբարել էր, մի հատ էլ հմի ծծցրեց ինքը իրա մորը։ Արա, էդ ինչ բոզի տղա, երեխու նկարը դրի, ասում ա, վախ ծծերը բան, էլ սպասում եմ նայեմ արա, մուշտարի աչքով։ Ինձ էդի քաշած արդեն գցել են Facebook, էդի չի ջնջվի, էլի ժողովուրդ, էդի սայթ չեն ղրկել, վիդեոն նկարած, այսինքն տվյալ մարդը որ ղրկել է, ինքը քաշել է իրա մոտ։ Չնայած էդի, ասում ա, Ռուդոլֆը, դու Ռուդոլֆին ծծցնեմ, դու այդքան ուղեղ չունես, քո երեխուն ա պղծած վիդեոն գցել ա։ Ողջույններս, պարոն վարչապետ, ձեր գլխավորությամբ, եթե թույլ տվեք, Հասկանում ես, Ռուդոլֆը էդի լավություն չի արել։ Սա սաղի մոտ ֆռում ա։ Հայաստանի Հանրապետության Այն սաղի մոտ ֆռում ա։ Իսկ դու շնորհակալություն ես այլնում։ Նախարարության ենթակայության տակ գտնվող ոստիկանության պետ Արամ Հովհաննիսյանին և իհարկե ձեր իսկ կողմից նոր նշանակում ստացած ՀՀ քննչական կոմիտեի նախագահ Արթուր Պողոս Փաշինյան ու հարգարժան սպաներ։ Կխնդրեմ ուշադրություն դարձնել մասին։ Տեսանյութում ես երեխու դեմ Վայ մաման քունեն, դեմքը փակել ա։ Աստկլի էլ ուզում ասեմ։ Ձեր տան պստակը ինչ որ անում ոնց է եղել, ծծերը տնկլերով։ Այդ ուղիղ եթերի մասնակիցներից մեկը մեր կողմից բացահայտված Քսուֆան, նույնինքը Արման Բաբայան, հավաստի աղբյուրներից ինձ հասած տեղեկություններով, Երևանի ոստիկանության տարբեր բաժիններում նրա վրա արդեն իսկ կա գրված բողոքներ, ու այդ բոլոր բողոքները սերտ կապ ունեն Արման Բաբայանի ինտերնետային գործունեության հետ, անձնական տվյալների Վայ մամանք ունեմ, սրանք իրանց գլխին էս ինչ են բարձել։ Էս Արմինկա, Մանիկա, դες ինչ են բարձել։ Մալադեց էս դիմակով էս որ խոսում է։ Տես ավտոյից վառել է բան։ Արա եկա գործ եմ իրանց վրա բարձել։ Դրանք մտան զոնում կդնեն կծծեցնեն արա դրանց։ Յուրաքանչյուր իստորիա։ Արման, երևի հիշում ես, չէ՞ Միլային։ Այդ բոլոր իմ թվարկածների ապացույցները դուք 2-ից 3 օրվա ընթացքում կստանաք ֆլեշքի մեջ արխիվացված zip ֆայլով։ Հարգելի սպաներ, համակարծիք չեք, որ հանցագործության անպատժելիությունն ա ծնում նոր հանցագործություններ։ Այսօր շատ մարդ պատրաստ ա իրանց ինքնասիրության համար դիմի հակաօրինական քայլերի։ Օրենքով թե անօրեն էս բոլոր հարցերը Մարդը եթե չի օրենքը թե չի տանում, մարդը ստիպված բռնում մորը կոնում ա մեկը արա։ Կտրտում է, հետո դրան են տանում։ Հենա մույտոն։ Հենա մույտոն, ախպեր, բարդ օրինակը մույտոն։ Եթե օրենքը տեր կանգներ, ասեր, ախպեր, սրա մորը կռվել են, մեծ տղուն, բռնեն բերանը ժեշտ, այ մույտոն չէր էդ այդ քայլին, ախպեր։ Ու տես մեջտեղը մույտոն տուժվավ։ Հիմի էդի էլ էդ նվազագույնը, բռնես թափորը խփես գլխին կունես մերը, էդ մարդուն տանեն դա, դեն արա։ Կունեմ ես ձեր երեխին, ձեր տան երեխուն ծծծցնեն։ Պատկան մարմիններ, որ այսպես անգործունեության եք մատնել։ Այ դե ես ձեր տան քունողն եմ, փոքրից մեծին։ Ու իմ հայհոյանքը տեղին ա, հեչ մի դուք վատ չեք էլ զգում չնայած։ Եթե դուք վատ զգայիք, 10 ամիս չէիք ձգի ավտովառող գտնելու։ Ես ձեր տունը ծծծցնեմ, դուք վատ չեք էլ զգում դրանից, որ ես ձեր տան քյորփին ծծծցնում եմ։ Դու իմ հետ չկաս սվոյ բանով։ Դու պիտի Facebook ելնես իմ հետ, ապե, դու Facebook չկաս։ Facebook-ը դա կյանք ա, դա մի ամբողջ կյանք ա։ Դու Facebook-ում չկաք, ախպերս։ Իսկ դա պարտադիր Facebook-ում ա, ապե։ Facebook-ը դա իմ կյանքն ա։ Չէ, ապե, ես TikTok-ից գաղափար չունեմ, իմ կլրին ա TikTok-ը։ Facebook-ը դա լուրջ տեղ ա, այ ախպեր։